Sevdası. Մեկը դգնացեք վաշտի ավակին կանչեք։ Լսում եմ։ Գախեք ձովից։ Շուտ արեք։ Նորություն բան կա ելել այնց։ Մի քիչ առաջ զանգեցի։ Ասեց մի ժամից պիտի վերահատություն արվի։ Բայց գումարային հարցերը ո՞նց է լուծել։ Չգիտեմ։ Դե, եթե մի ժամից վերահատությունը պիտի արվի, ուրեմն գումարային հարցերը լուծված է։ Ինձ ասել էր, որ Բշտիկյանը իր օգնությունն առաջարկե։ Դենս համաձայնվել է, թե չէ։ Արոս, պարոն Վարդանյանը այստեղ է։ Չգիտեմ, թե որտեղ է։ Պարոն Գինոսյանն է ասել, որ կանչեմ։ Ինչու՞։ Դե, եկավ տեսա, որ ֆիս պատրաստության ժամին նստած ենք, բարկացավ ասած գնացեք կանչեք։ Իսկ ֆիս պատրաստվածության դասին ինչ եք նստել, Փիրումյանն էր ասել։ Ոչ, Փիրումյանը նեղացավ գնաց։ Ոչ, ինչի նեղացավ գնաց։ Դե ինչպես ասեմ։ Հոպլը, կարող ասաս նրա չէ կարը նեղացե գնացելը։ Հա՞։ Հիմա լսի ինչ եմ ասում, արա։ Նայ ես ձեզ ինչ եմ անելու։ Դասը վերջացավ, սաղդ մի մարդ ու նման շարվում եք Վաշտի դեմը։ Եղավ, սրանից հետո ինչ որ մեկ ասոյի ասածները չի լսել, ծվեն ծվեն կանեմ, արա։ Դասկանալի է։ Դե գնա։ Դու կարող ա 4-րդ Վաշտից ես։ Հա, 4-րդից եմ, իսկ ինչի համար, Սուսիկ ջան։ Ձեր Վաշտի Համլետին ու Գագիկին, կասես թող փողը բերեն, ես կես ժամից փակում եմ։ Եղավ, կասեմ։ Ձեզ ինչ կարագնել էր, որ ես ընկայի քեզի բան։ Ապե գոնե ինձ ձենտայի կգայ կանգնեի, միջև դու կգայիր։ Ձոյին ձենտայի, այդ տղաքսեմ չես հասկանա, կանգնած եմ ընձի մար, պերիս տուպը մեկից պերնեց, հազիվ ընձի զուգարան եմ կծեր, խայտարակ չեր մեր։ Սկվազյակը տարել էր, ապե։ Հա, դասկը ձը։ Ապե լսի Բագինոսյան ինչ պիտի ասես, որ։ Ինչ պիտի ասեմ, Ձոյին շխորել էլ Դու չես հասկնա, կսեմ կանգնած եմ, ձոտտան բուշկի կողքը կծառայեմ։ Ապ մեկ է պերիս դուպի պես ուժեղ կպերնեք եվ որ։ Ապ սպես բորս պերնեմ ու չոգել եմ, ձո չոգես կծո։ Սպես… Լսեք ինչ եմ ասում, եթե մեկը բորսվի Փիրումյանի հրամանները չկատարի, թող ինձանի չփոշմանի։ Փիրումյան, լսի ինչ եմ ասում, եթե հանկարծ մեկն ու մեկը նազուտ ուզանի, կամ չգիտեմ ինչ, գալիս ինձ ասում ես, ուսալինի առաջու վերջի անգամ, հասկացա՞ք։ Ճիշտ այդպես։ Հասկացա՞ք։ Ճիշտ այդպես։ Վերակարգը պատրաստվի։ Մուսայլյան, ստուգում ես Փիրումյանը ոնց ա սովորել, Վաշտի հերթապահի պարտականությունները, որ գամ հարցնեմ։ Լսում եմ։ Տղե, չհասկացա, ինչ ա կատարվում ձեր հետ։ Ինչի՞ ձեզ նորմալ չեք պահում, արա։ Լսեք ինչ եմ ասում, եթե սրանից հետո ինչ-որ մեկը Փիրումյանի ասածը անտեսել է, ես իրան կայպան եմ, արա։ Դա հասկանալի է։ Հե՜։ Այո։ Որ մենք կտեղ չենք, չի նշանակում, որ ձեզ ոնց ուզեք, տենց է կպահեք, է։ Տղե, Փիրումյանը էլի ձեր ընկերն է, եթե իր կոչումը մի աստիճանով բարձրացրել են,
Այդ չի նշանակում, որ պետք է իրանից յան տակ։ Ու միշտ հիշեք, ձեր սխալների համար Պիրումյանն է պատասխանատու։ Այս սրանից հետո նման բաներ չկրկնվի։ Պիրումյան, Վաշտի հերթապահի պարտականությունները սովորել ես։ Խոսամ ջան։ Դե արի գնանք, ես քեզ բացատրեմ ինչ պետք է անես։ Արի։ Լսեք ինչ եմ ասում։ Պիրումյանի ասածները մի մարդու պես անում եք, եղավ։ Չի նշանակում, որ Պիրումյանն է սերժանտ ինչ ուզեք կանեք, արա։ Վաշտը պետքա նույն ձև լինի։ Պարզա։ Է ու կապ չունի, մենք էտեղ ենք, թե էտեղ չենք։ Հա, այո։ Հա։ Ի։ Ելեմետ գնա ես Զինվորի կանչի ստեղ։ Անտեր։ Ինչ էիք խոսում։ Հետ ոչ մի բան։ Բա ինչ էր հարցնում։ Չորդվաշտ տեղն էր հարցնում։ Ինչի։ Չգիտեմ։ Ուզում ա գնա չորդվաշտ, հա։ Թող գնա։ Մենք ո՞նց էինք պայմանավորվել։ Սուրջ ջան, մերնեմ սրտի, դու ինչ ես եկել հասել ստե, ցավը տանեմ։ Բայց ես չասեցի մինչև գնալուց գումարը կբերեք։ Հո ես չեմ ընկնելու ձեր հետևից։ Սուսիկ ջան, այ ցավը տարեմ, ասացինք, այս երկորը փող ենք ստանալու, կբերենք կտանք։ Չհասկացա։ Մտածում եք աղջիկ եմ, ուրեմն կարաք խափեք։ Բայ, բայ եղավ Սուրջ ջան։ Մենք քեզ չենք խափում, ցավը տանեմ։ Պրոստե այսօր փող չկար, էլի մորտներս։ Վաղը կամ մյուս օրը ապայման կլինի, ապայման Սուրջ ջան։ Ասում ես երբ կլինի։